Ամերիկայի հարավարևմուտքում ամռան շոգ երեկոյան մի խումբ երեխաներ ֆուտբոլ են խաղում դաշտում։ Այստեղ բոլորս էլ փախստականներ ենք, ասում են երեխաները։ Նրանք հյուսիսային Ֆինիքս ֆուտբոլային ակումբի երիտասարդ անդամներն են, ում ընտանիքները փախել են Միացյալ Նահանգներ ավելի լավ կյանքի ակնկալիքով։ Երեխաներից այս մեկի խոսքերով էլ ուրախ է, որ այժմ ավելի լավ կրթություն կստանա, ավելի շատ ֆուտբոլ կխաղա, չվախենալով կրակոցներից և պայթյուններից։ Վինի ընտանիքը եկել է Արիզոնա խույստալով Բիրմայում հետապնդումներից։ Բոլորս եկել ենք տարբեր երկրներից և սովորում ենք միմյանցից։ Զարան Ամերիկայի եկել Գաբոնից 2009 թվականին հոր մահից հետո։ Հորս կորցնելուց հետո մայրս ասաց, որ պետք է գնանք Ամերիկա, այստեղ բազում հնարավորություններ կան։ Վինը և Զարան խոստովանում են, որ ամերիկյան կյանքին անցումը հեշտ չի եղել։ Երբ գնացի դպրոց և հանդիպեցի նոր մարդկանց, անմիջապես զգացի, որ նրանք այլ կերպ են ինձ վերաբերվում։ Անգլերենը իմ մայրենի լեզուն չէ, ուստի ինձ համար բավականին դժվար էր հաղորդակցվել մարդկանց հետ։ Ահա թե ինչպես հղացավ ֆուտբոլի ակումբ ստեղծելու գաղափարը։ Մենք երբեք չենք մերժում երեխաներին, եթե անգամ նրանք վճարունակ չեն։ Ակումբը հոգում է երեխաների կոշիկների հարցը, վճարում անդամավճարները։ Այդ գումարը, որը կազմում է տարեկան մոտ $30,000, վճարում են ակումբի նախագահը և մի քանի արտաքին դոնորներ։ Ակումբը նույնիսկ տրանսպորտ է ապահովում։ Եթե մենք երեխաներին չբերենք, նրանք չեն կարող այստեղ հասնել, դա մոտ 2 ժամվա ճանապարհ է, հնարավորինս օգնում ենք նրանց։ Առանց մեքենայի երեխաներից շատերը պարզապես չէին կարողանա մասնակցել ակումբի գործնեությանը, որը մեծ դեր է խաղում նրանց կյանքում։ Ֆուտբոլի ակումբը շատ կարևոր է ինձ համար, օգնում է հարմարվել այս կյանքին, ասում է Վինը։ Ակումբում երեխաները կարող են մնալ մինչև 18 տարեկան, սակայն այստեղ ձեռքբերված սպորտային այնպիսի արժեքներ, ինչպիսիք են սոցիալական հմտությունները և խմբային աշխատանքը, մշտապես կմնան օտարերկրյա այս ֆուտբոլիստների, այժմ արդեն ամերիկացիների նոր կյանքում։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։